Ուղղակիորեն, ով որ կաննես խոսո, դե Նիկոլեյս, նեմեկ են, գնացեք ձեր գործովը զբաղեք, բոլորս ստի մասնակից եք ուրեմն, ձեր ընտանիքներում եք սուտ խոսում, ձեր գործի տեղերում եք սուտ խոսում, վաճառողը խաբումը, տաքսիստը խաբումը ուրեմն, բոլորը ովքեր այն փողոցում ապրողը դրսում, ներսում, ամեն հաստատության մեջ, սա է դարձրել, կենսակերպը դարձրել, բոլորի համար նորմը դարձրել սուտ խոսալը, խաբելը, ասում են դրան գլխին նստած որ խաբումը, ես ինչ եմ արել որ չխաբեմ, ինչի չխաբեմ, ոստիկանությունը մեր աչքերի առջև խաբումը, սա է, մեր իրականությունը, այս տղերքն էլ մեղ չունեն, դարձել են այդ գերի, բարիս բուն իմաստով, օրինակներով էլ կասեմ ինչպես, ազգային անվտանգությունը խաբումը, դո իրենց թերթերը արդեն իրենց են խաբում, ամբիոններից իրենց են խաբում, այլևս այնքան են մեծացել այդ մշակույթը, որ մարդիկ իրենց այդ սուտը գեներացնողները իրենց են արդեն խաբում, վերցրին իրենց տնեցիներին են խաբելու, եթե արդեն չեն սկսել, խաբում են, բա ինչ են անում, դե եթե սուտ խոսող չեն, ինչ են ճողոպրում արանքներից, այդքան տղամարդ են, թող չճողոպրեն, թող չպախնեն, ստա խոսեն, տղամարդ չեն, ընդհանրապես չեն, ոչ մի ջիղ չկա մեջները, դրա համար էլ ամեն կրակոցից տասնյակները ու հարյուրավորներով զոհեր են կունենում, որովհետև տարածել են դա բոլորի վրա, դրա համար էլ հայրենիք հանձնող մարդկանց գեներալի կոչում են տալիս, սուտ չի դա, դիրքերը քանդում են բոլոր, ամուր, պաշտպանական գծերը տարիներով աշխատած, քրտնած, կյանք դրած, զոհված, բերում դարձում է ծառ ենք տնկում, որ ավտանգ լինեն, այս սուտ չի բա, սա է մեր իրականություն, և ասում եմ, տարածվել է բոլորի վրա, բոլորիս վրա, մենք էլ ենք ուզում այդպես ապրել, այդ ստի մեջ ապրել, վերջ պետի գտնի սա, թե չէ պետի գտնի, և այո, մեր պայքարը ասել ենք, հաշտության մասինը, արդարության մասինը, ճշմարտության մասինը, սիրո մասինը, մարդկանց, այո, չակնկալիքների պայքարը, որը իր գլուխը չի մտնում, որ հասկանա, թե դա ինչ է նշանակում, նյութական որևէ ակնկալիք չունենալու պայքարը էս պայքարը, միայն հայրենիք ու պատիվ ունենալու մասին ասա, պատիվ, որը գողացել է սրիկայաբար, գողացել է զինվորականից, գողացել է ոստիկանից, գողացել է պարզ շարքային քաղաքացուց, գողացել է բոլորից, սա է իրականություն, ինչքան ուզում եք մերժեք, ինչքան ուզում եք հերքեք, դա իրականությունն է, բայց ոչ մերը ստեղծած, այլ ինչ-որ իմաստով, մինչև գոնե այսօր, կամ մի շաբաթ առաջ, մեր անդուրժած իրականությունը, ինձ դրել են, քաղաքական բաներ են բացատրում, չգիտեմ ինչեր են ասում, տեխնոլոգիա, մեխնոլոգիա, այս ուժս է, այն ուժն են, դո բոլոր ուժերն են մեկ են, բոլորը խաբում են և խաբում են, որովհետև սուտի մշակույթում եք ապրում,